Էս ինչ դժվար հարցեր եք տալիս։ Դուք եզակի կուսակցություն եք, որը խոսում է ընդդիմափոխության մասին։ Առաջի քայլը ընդդիմափոխություն, հետո իշխանափոխություն եւ հետո նոր երրորդը հայկական պետության ձևավորում։ Որն է երաշխիքը, որ դուք եւս չեք կոալիցվելու այլ ուժերի հետ։ Որևիցե պարագայում մեր ձայները չի կարող անցնել ոչ իշխանությանը եւ ոչ էլ պարլամենտական ընդդիմությանը։ Ասել եք, որ մենք վերջին տարիներին չենք եղել հայկական պետություն, իսկ թերևս վերջերս դարձել ենք հակահայկական քարոզչության մաս։ Մենք 30-ից ավել տարի, առավել եւս տասնապատիկ անգամ այսօր ավելի շատ, ուղղակի բաց ճակատով այսպես հա անոթ տարածությունում թափառում ենք։ Ինչ է լինելու TRIPP-ի ճակատագիրը, խաղաղության օրակարգը։ Ես Սյունիքի միջանցքին դեմ եմ եղել, երբ այն ռուսական փաթեթավորում ուներ, եւ դեմ եմ այսօր, երբ այն ունի արևմտյան փաթեթավորում, երկուսին եմ։ Ի դեպ, բիզնես մտածողության մարդուն մոտ թողել պետական կառավարման բարձրագույն կետին ազգային անվտանգության սպառնալիք է։